Սիրելի ժողովուրդ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Արցախի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Սփյուռքի հպարտ հայություն։ Ես ձեզ վերստին դիմում եմ այսպես, որտեվ հատկապես այս դժվարին օրերին շատ կարևոր է պահպանել մեր ազգային հպարտությունը եւ մեր ազգային արժանապատվությունը, որտեվ հպարտությունն ու արժանապատվությունը շատ հեշտ է պահպանել։ Երբ այն հարվածի տակ չէ, երբ նրան ոչինչ չի սպառնում, բայց առավել կարևոր այն պահպանել, երբ արժանապատվությունը եւ հպարտությունը, երբ նրանք հայտնվել են բազմաթիվ հարվածների ներքո։ Հատկապես վերջին օրերին մենք տեսնում ենք, որ Ներհայաստանյան Human Rights խմբեր ընդ որում արտաքին ուժերի համընդհանուր Ընդ որում արտաքին ուժերին համընդհանր նրանք գործում են բավականին երկար ժամանակ դες հայտնի արտաքին ուժերի մասին է խոսքը մեր ազգային հպարտության ու արժանապատվության խոցերը որ մոքելը դարձրել են իրենց հիմնական անելիկը երեք օրինակ ոմանք ու բարիս բուն իմաստով խրախչանք կրկնում եմ խրախչանք էին նախաձեռնել այն ստահոտ լուրերի ֆոնին Դե մարզից, ե հայստանի կառավարությունը ղեգարքունիքի մարզից տարածքները զիջել ադրբեջանին պահված նման պահվածքը գուցե ունենա 1000 մի բացատրություն նման պահվածքի քննադատությունը գուցե թե ունենա 1000 մի հակադարձում ոմանք գուցե ալիքի մեջ ընկնելով ոչ մի այսպես ասած ճարամիդման նկատի չ, չեն ունեցել այս ամենի տਾਕից խորքից մենք պետք է դուրս բերենք այդ հրaghճանքած նախաձեռնողների հիմնական նպատակը հայաստանում եւ նրանց դուրս կամ մարտիկ ու խմբեր ովքեր փորձում են անիշխանության տպավորություն ստեղծել տպավորություն ստեղծել թե հայաստանում անիշխանություն է ովքեր փորձում են քաոս սերմանել մեր երկրում Նրանք ուզում են ուղղակի патерազմը տեղափոխել Հայաստանից ներս։ Ավտոմատների ու անձնահանցավոր խմբերի գործադրմամբ երկիրը դնել ազատանկման վիճակում, որպես ֆրկիչ իրենց վերադարձը ապահովելու համար։ Ուզում եմ հստակ եւ աներկբա ասել։ Մենք սա թույլ չենք տալու։ Ոչ թե նրա համար, որ իշխանությունից կարչած ենք, ալ որովհետև դա չի ուզում ժողովուրդը Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացին ում հպարտությունը այո խոսված է բայց ոչ ոչինչածված ում արժանապատվությունը այո վիրավորված է բայց ոչ մահացած Սիրելի հայրենակիցներ հիմա ուզում եմ ողնամասը նկարագրել թե ինչ է տեղի ունենում Արցախում և նրա շուրջ։ Նոյեմբերի նի հայտարարության եւ նրա ստորագրման հանգամանքների մասին արդեն խոսել եմ։ Չեմ ուզում կրկնել նախկինում ասվածը, բայց պիտի վերահաստատեմ համոզմունքս, որ այն իրավիճակում, որում ստորագրվել է փաստաթուղթը, այլ տարբերակ բարձրապես չկար, որովհետեւ ցանկացած այլ տարբերակ լինելու էր շատ ավելի վատ։ Ալ խնդիր է թե մենք ինչու հասանք նման կետի։ Ինչպես հասանք։ Ինչ հանգամանքներում եւ ժամկետում հասանք։ Որտեղից մեկնարկեց այդ կետը, ինչ զարգացում ստացավ, ինչ հանգրվաններ ունեցավ։ Սա սրանք հարցեր են, որ անպայման պիտի պատասխան տանան։ Եվ ես ամենաշահագրգռնեմ, որ այս պատասխանները ստացվեն։ բայց դա մարամասն եւ տևական աշխատանք է իսկ այսօր մենք ունենք հրատապ եւ անհետաձգելի հարցեր նկատի ունեմ այդ հարցերի պատասխանները դեռ ուսումնասիրվեն կգտնվեն բայց այսօր մենք ունենք հրատապ հարցեր իսկ այդ հարցերից կարեւորագույնը հայաստանի շուրջ եւ հայաստանի ներսում անվտանգության եւ կայունություն ապահովելն է եւ դրա համար անհրաշեշտ խայելերից մեկը որքան էլ դա հաճելի չի ընդում նոեմբերի 9-ի համաձայնությունները իրագործելն է։ Նոեմբերի 9-ի հայտարությունը դատապա հետ էլ իրենց քաղաքական գործունեության հիմքում դրած ուժերի շատերը չեն ասում, առաջարկում են արդյոք հրաժարվել դրանից։ Այնտեղ տեղ գտած պայմանավորվածություններից, եթե այո, ի՞նչ սցենար են նկարագրում դրանից հետո եւ ի՞նչ հետևանքների կբերի այդ սցենարը։ Շնորակալվում եմ միտքս ուզում եմ ընդգծել, որ այն ինչ տեղի է ունենում այս օրերին, նոեմբերի 9-ի համազգայինագրի հայտարարության իր գործող մանկ գործընթացը։ Իսկ այդ գործընթացը խնդրում եմ ուշադրություն դարձրեք։ Ենթադրում են նաեւ այդ թվում, որ Ղեգարքոնիքի մարզում, մասնավորապես, Հայաստանի զինվաճ ուժերը պետք է տեղակայվեն Հայաստանի հարաբերական պետական սահմանին այն ས་համանի, որը մեզ հայտնի է Խորթային Հայաստանի ས་համանի տեսքով։ Ես հիմա խոսում եմ կոնկրետ kharvaçarı հատվածու։ Անդորում այդ ས་ամանը որոշվում է ոչ թե աչքաչապով, այլ GPS կոորդինատներով։ Եվ ինչպես ողրաբանվել է, սոտքի հանքավայրը գիսով չափ գտնվել է Խորթային Հայաստանում, գիսով չափ Խորթային Ադրբեջանի տարածքում։ Անտառապես համազատ համանազատումը բավականին բարդ գործընթաց է եւ ուզենք ուզենք պետք է դեր ունենա ոչ միայն ռուս խաղապահների, այլեւ Ադրբեջանի ներկայացուցիչների մասնակցությամբ։ Եվ ամեն անգամ այս աշխատանքի շուրջ հանրության շրջանում խուճապ առաջացնելը, ապա տեղեկատվություն եւ քաոսի զգացում տարածելը արվում է մի նպատակով։ Նրանք ուզում են, կրկնում եմ, պատերազմը տեղափոխել Հայաստան։ Պրոֆետը սովորեն արյունով իշխանության գալդ եւ արյունով իշխանություն պահել։ Բայց կրկնում եմ, մենք սա ցույլ չենք տալու, ժողովուրդը սա չի թույլ տալու եւ նաեւ ուզում եմ ընդգծել, որ Հայաստանի իրավապահ մարմինները լիարժեք դիապետում են իրավիճակի եւ նաեւ իրավապահ մարմինները սա ցույլ չեն տալու։ Եվ ուզում եմ նաեւ իրավապահ մարմինների աշխատողներին շնորհակալություն հայտնել այս ընթացքում իրենց կատարած աշխատանքի համար խոսքը ազգային անվտանգության ծառայության, ոստիկանության, պետական պահպանության ծառայության, քնչական մարմինների դատախազության աշխատակիցների մասին։ Բայց վերադառնալով թեմային, ո즈մեմ որ համաուզված լինենք, որ մենք կորցアドրում ենք բոլոր Առաջացած ջանքերը այս դժվարին իրավիճակում Հայաստանի եւ Արցախի շահերը պաշտպանելու համար եւ Իմիչայլոց քաոսի տեսլականը տարածվում են նաեւ այս նպատակով, որเปզի կառավարությունը հնարավորություն չունենա առավելագույն ջանքեր կենտրոնանցնել բազմաթիվ ուրախնդիր հարցեր լուծելու համար եւ այս ամենով նպատակ է դրվում անջրպետ ստեղծել կառավարության եւ ժողովրդի միջեւ որը ոչ է որ ասի դեպ նրանց չի աջողվել փանել։ Ժողովուրդը այո հարցեր ունի, ժողովուրդը այո երբեմն դառնացած է եւ զայրացած, երբեմն հիասթափված ու երբեմն հուսալակված, բայց այդ ամենի միջից ես տեսնում եմ ժողովրդի վստահությունը եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել այդ վստահության համար։ Այս օրերին շատ է խոսում այն մասին, թե ժողովուրդը կորցրել է վստահությունը, պաշտոնական դրատվության նկատմամբ։ Եվ որպես հիմնավորում ելվում է, թե իբր պաթերատրազմի ընթացքում կառավարությունը եւ ես սխալ տեղեկություններ եմ փոխանցել հանրությանը։ Իրականությունը սակայն բոլորովին այլ է։ Պաթերատրազմի մեknięարքին եւ հնդած ստեղի ունեցած իմ բոլոր ելույթներում ես պաթերատրազմի մասին գործնականորեն ասել եմ ամեն ինչ, ասել եմ մի փոքր այլ պաթերատրազմին հատուկ եղանակներով եւ ձևերով։ Ասելեմ այնպես, որ ասվածը հակառակորդին չտա այնքան տեղեկատվություն, որը կարող է անթույլալի անթույլատրելի լինել եւ սպառնալիք դառնալ մեր անվտանգության համար։ Կամ ընդհանրապես պաշտոնական մարմինների կողմից։ Միթե չի ասվել, որ մարտերեն ընդանում հադրութի մերձակայքով։ Միթե չի ասվել, որ մարտերեն ընդանում Մարտունի մերձակայք։ Միթե չի ասվել, որ մարտերեն ընդանում շուշի, շուշի և քարինտակի մերձակայքում։ Միթե չի ասվել, որ փակել լաչին ստեփանակերտ ավտոճանապարհը։ Միթե չի ասվել Սյունիքինքն ապաշտպանություն, ինքնապաշտպանության խմբեր ձևավորելու մասին։ Ինչ է նշանակում այդ ամենը։ Կամ ուրիշը ինչպես պետք է ասver աղի օգօրն ճիչերով փաղջել փրկվելու կոչերով, խոճապ տարածելով։ Այո, ասել են նաև մեր բանակի ու զինվորների սպաների ու գեներալների հերոսությունների մասին։ Իսկ միթե դա սուտ է։ Պատերազմական գործողությունները ընդothiazել են սոդքից ոչ թե ヴォрадиս։ Ոյս ունեմ պատկերացնում եք այդ, այդ ող, ողջ ծրագիծը։ Սոդքից միջև հատեր հատեր կհատվացում Չնայած պատերազմի առաջին օրերին դիրքեր էին կորսվել, բայց հնդացս այդ դիրքերը ետ են վերցվել եւ միջև պատերազմի վերջին օրը այդ հատվածում առաջնագիծը լիարժեք կանգուն էր։ Եղնիկների հատվածում միջև պատերազմի վերջին օրը հակառակորդը ըստեյությամ ոչ մի եական հաջողություն չի ունեցել։ 6-րդ պաշտպանական շրջանում չնայած Թալիշի կորսեցի մինչև վերջին օրը մատաղեսի հատվածով բնագծերը պահվել են 5-րդ, 4-րդ, 3-րդ պաշտպանական շրջանները մինչև վերջին օրը ցեյցեական պահել են առաջնագիծ 2-րդ պաշտպանական շրջանը մինչև վերջ վերջ պահել է առաջնագիծը եւ վերախմբավորվել է հրամանով ռազմական իրադրությունից ելնելով նույնը կարելի է ասել առաջին պաշտպանական շրջանի մասին բայց այնտեղ Այս իրավիճակը բահաց զինվորները, սպաները, գեներալները ի՞նչ են, եթե ոչ հերոսներ։ Բա նրանց արածը ի՞նչ է։ Եթե ոչ ոչ հաղթական կանգուն Կանգուն իրավիճակ։ Այս մարդիկ հերոսական կռիվ են տվել։ Այդ մարդիկ հերոս են, այո նայվ ներած կյանքերը փրկելու նրանց շրջապակվելը ցույց տալու համար եմ գնացել նոեմբերի 9-ի որոշման։ Որովհետեւ այս մարտիկ անմնացորդ նվիրումով ու հերոսաբար ծառայել են հայրենիքին։ Գնացել են աննկարագրելի զոհողությունների հանուն հայրենիքի։ Եվ այդ ոչ թե 35000 զինվորի սպայի գեներալի կյանքը փրկելը նրանց նվիրումին Եվ զողողությունների, զողողունով պատասանելը այո նաև հայրենիքի պաշտքներ։ Հերոսական կռիվը են տվել նաև 9-րդ պաշտպանական շրջանի հատվածում մարտռնչած մեր բազմաթիվ զինվորներ, հազարավոր սպաներ, գեներալներ։ Բայց ցավոք 9-րդ պաշտպանական շրջանը ճեղքվեց հանգեսելով աղետի։ Եվ այն գեներալը, ով իր ապօրինի միջամտություններով Առնվազն ቂսում է պատասխանատվությունը այդ ցախողման համար։ Հիմա ասուլիսներ է տալիս, ճակերտավոր բացհայտումներ անում։ Моռանալով հիշեցնել, որ իր ժամանակներում 42 միլիոն դոլար մսխելու փաստի առիթով ամպիտան զենք կգնելու փաստի առիթով քրեական գործ է հարուցված ազգային անվտանգության ծառայությունում առնվազն մի դրվագով, միューズ դրվագով հետաքննություն է ընթանում։ Իմ տեխնոշնետիրախ դառնում մռանալով հարց տալ։ Իսկ հրթիրակոց խաղակը, որի բնակցության 70% -ը լքել է իր բնակցությամ վայրը։ Ինչ գործուներ վարչապետի ընտանիքի անդամը։ Այսինքն՝ Բադեն-Բադենի սանատորիա էր, հրթիրակոց ヴォխ Ստեփանակերտը, որը ընդեղ գտնվելը փորձ է արվում ներկայացնել որպես իշխանության ծոփության մի աննկարագրելի օրինակ։ Ռմբապաստարաններում մնացած բնակիշերին հաց ու ջուր անձամբ հասցնել հանցագործություն է չիմացել։ Վարչապետի ընտանիքի անդամի մեկ անգամյա այծը։ Վարչապետի հանձնարարության պաշտպանության բանակի հրամանատարական կետ, պաշտպանության բանակին բարոյական աջակցություն, զորակցություն հայտնելու նպատակով այն պայմաններում, երբ այդ բանակը անընդհատ նորեստանում թե մարտիկ թիկունքում լքում են բնակավայրերը։ Այս պայմաններում վարչապետի ընտանիքի անդամին ուղարկելը, որ տեսնեն մարտիկ, որ վարչապետի ընտանիքի անդամն է գտնվում Ստեփանակերտում քաղաքական շարժման առարկա դառննելը, ի՞նչ գործելակերպ։ Եվ ոմանք տնա փանակերտից յետ են կանչվել, խուճապ տարածելու և աղետի بەرած ապորինի միջամտությունների պատճառով ևս աս հարցերը ըստ արքի դեր կպարզաբանվեն։ Բայց ճիշտ ասելಿಕೆಯս բուն իմաստը։ Ասելಿಕೆಯս բուն իմաստն այն է, որ պատերազմի ողջ ընթացքում ճշմարտություն ասվել է ժողովրդի։ ասվել է պատերազմին հատուկ կանոններով։ ասվել է հավատով ու նպատակով ամեն ոպե բեկել եւ փոխել իրավիճակը։ Իս դրա համար պետք է փայփայել մարտական ոգի։ Եվ նույնիսկ պարտությունների մասին հայտարարել այնպես, որ դա չկոտրի կռիվ տվող զինվորին, այն զինվորին, որոնց մասին ես ասում եմ, ովքեր ոչ վերջին պահը անարիկ են պահել իրենց դիրքը, իրենց գիծը։ Սիրելի ժողովուրդ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ։ կա կա Արցախի հանրապետության հպարտ քաղաքացիներ Սփյուռքի հպարտ հայություն Անցյալի մասին խոսելը կարևոր է եւ մենք դեռ արիթներ ունենանք դրանելու Բայց այսօր շատ ավելի կարևոր է խոսել այսօրվա եւ ապագայի մասին Այսօրվա ու ապագայի խնդիրների ու նպատակների մասին Այսօր կարևոր նպատակը ձեր կերված խաղությունը պահպանելը այն տևական դարձնել եւ եթե հաջողվի այն մշտական դարձնել շատ ավելի լավ։ Այսօր կարևոր նպատակը Հայաստանի եւ Արցախի շուրջ կայունությունը եւ անվտանգությունը ապահովելը, Արցախի անվտանգությունը ապահովելը, Լաչինի միջանցքի անխափան եւ անվտանգ գործունեությունը ապահովելը, Արցախցիների վերադարձի պայմաններն ապահովելը, Արցախն ու Հայաստանը ու ժատ սրջանները վերականգնելը։ Իսրայելը անրաժեշտ է գրկնում է Մարաժեշտե կյանքի կոչել նոյեմբերի 9-ի պայմանավորվածությունները։ Այդ պայմանավորվածությունների մեջ է մտնում նաև ղերիների ու զոհվածների մարմինների փոխանակում։ Այդ պայմանավորվածություններից է բխում նաև անհետ կորածների փնտրտուքի ակտիվացումը, որը չափազանց կարևոր հարց, հարց է բոլորիս համար, եւ այստեղ ամեն ժամը, ամեն օրը կարող է լինել ճակատագրական Ես այս օրերին ամեն քորացների երիևարված մեզ զինվորների հարյուրավոր հարազատների հետ եմ հանդիպել լսել նրանց բոլոր պահանջներն ու բողոքները նրանք ճիշտ են եւ մենք պետք է արագ գործենք բայց կրկնում եմ ցավոք ցավոք ժբախտաբար դա կախված է ոչ միայն մեզանից դա կախված է ոչ միայն մեզանից Այո, նոյեմբերի նի պայմանավորվածությունների մեջ կան նրբություններ, որոնք քննդրահարույց հարցեր են բարունակում։ Բայց այդ բոլոր հարցերը շուրջ հիմա ակտիվ դիվանագիտական աշխատանք է տեղի ունենում, եւ մենք անպայմանորեն կգտնենք լուծումներ։ Բայց նայвая այդ պայմանավորվածությունների մեջ չեմ մտնում տրանսպորտային կոմունիկացիաների վերաբացումը տարածաշրջանի։ Խնդիր, որի լուծումը կփոխի ոչ միայն տարածաշրջանի, այլև Հայաստանի ղերբար։ Սիրելի ժողովուրդ, մի տրվեք վախի եւ ուճապի։ Թույլ մի տվեք, որ մեր խոցված հպարտությունը եւ վիրավորված արժանապատվությունը ոտնատակ անեն։ Մին տրվեք անապակայության քարոզի։ Այո, հավատացեք միայն ու միայն պաշտոնական տեղեկատվության ամեն օր նրանք ձեզ խափում են ճշմարտությունը որքան էլ դառը լինի մենք երբեք զեզնից չենք քարծրել այո патерազմի ժամանակ ճշմարտությունը ասվել է патерազմի կանոններով վերանայեք առաջին օրվանից ասվածը եւ կտեսնեք որ ամբողջ ճշմարտությունը մատուցվել է ամբողջ ճշմարտությունը ասվել է ըստ երaz մի կանոններով բայց աշադիր ընթերցողը եւ աշադիր ունկդնդինը ամեն ինչ կարող էր կար탈 այնտեղ ճշմարտությունն ասելվել է իդեպ նաեւ խորհրդանական ու արտախորհրդանական ուժերի հետ իմ հանդիպումների ժամանակ եւ ես այդ հանդիպումներին հստակ ասել եմ որ իրենց հրաבילել են ամեն ինչ պատմելու համար, որովհետև այդ ամենը, ինչ որ իրենց են պատմել, հնար հնարավոր չէ ասել պատերազմական իրավիճակի պատճառով, բայց նաև չեմ ուզում ստացվի, թե թագցնում ենք ճշմարտությունը։ Եվ ի դեպ, այն ուժերը, որ պատերազմի առաջին օրից ասում էին, որ այ ամեն ինչ ամ բոլոր հնարավոր միջոցներով ամեն գնով պետք է կանգնեսնել այստեղից դուրս գալուց հետո ուրիշ պրոցեսներ էին նախաձեռնում ասում էին որ այո թող ամեն գնով կանգնեսնեն հետո մենք դա կտեսնենք ո՞նց կօգտագործենք մեր քաղաքական նպատակների համար Եվ նրանք այսօր շատ վատ են զգում եւ զարմացած են, որ դա չստացվում իրենց մոտ։ Բայց այնու ամենայնիվ մեր այսօրվա հիմնական խնդիրը ապագայի կառուցումն է։ Բայց դրանից առաջ նախ մենք պետք է վերադարձնենք մեր զոհերի մարմինները։ Մեր հարգանքի տուրքը մատուցենք նրանց։ Վերադարձնենք մեր գերիները։ Պետք է հանդերենք այն տղաներին, ովքեր հնարավոր է պատասխարված են ռազմական գործողությունների գոտում, որովևէ տեղ։ Պետք է ապահովենք լաչինի միջանցքի անխափան գործունեությունը։ Պետք է ապահովենք Արցախցիների վերադարձը։ Պետք է լուծենք սահմանային ամենահարատապ եւ կնճրոթ հարցերը։ Ֆորոնց շուրջ հնարավոր է նորանոր աղմուկներ բացրանան։ Բայց մենք պետք է անցնենք այդ ճանապարհ։ Ամեն ինչի մասին մենք ձեզ ողնարամասը կտեղեկացնենք, այնքան որքան հնարավոր կլինի առանց մեր շահերը նկատիունեմ Հայաստանի հանրապետության եւ Արցախի շահերը ըստանալու։ Բայց մի բանում վստահ եgek։ Մենք ձեզ հետ եւ ձեր առաջ ազնիվ ենք լիովին։ Հս ինչ չնշակում որ մենք Անթելի Սա չի նշանակում, որ մենք ճիշտ ենք ամեն ինչի մեջ։ Սա չի նշանակում, որ մենք չենք սխալվելու, չենք սխալվելու։ Բայց մենք ամեն ինչի մեջ ձես հետ եւ ծեր առաջ ազնիվ ենք լինելով։ Ու մենք կհաղթանանք այս փորձությունը միասին, կհաղթանանք։ Իմ խոնարհումը մեր բոլոր նահատակների ու նրանց ընտանիքների անդամների։ առաջ իմ խոնարումը հաստանի հարապետության հպարտ քաղաքացիների առաջ արցախի հպարտ քաղաքացիների առաջ սփյրքի հպարտ հայցյան առաջ մեր հպարտությունը այո խոցված է բայց ոչ ոչնչացված մեր արժանապատվությունը այո վիրավորված է բայց ոչ մահացած կեցේ հայ ժողովուրդ